Հայդեսարի վերաբերաբար սկսում ենք նորաբան քննարկման հիթքային համալսարանը, որի ներկայացուցիչ արտոյի գլխավոր մարզիչ Ռոբերտ Արզումանյանը, որն Արզումանյանը խաղի մասին։ Խաղը շատ հակասական էր առաջին եւ երկրորդ խաղակեսերի մեջ, տարբերությունը ահռելի էր։ Մենք առաջին խաղակեսը կարծում եմ վերահսկում ենք լիովին, մրցակցին, այսպես ասած, հոգնացնում ենք, բայեր ենք ստեղծում, կոմպակտ ենք խաղում, ինչը լիովին բացակայում էր երկրորդ խաղակեսում, լիովին հակառակ պատկերն էր, չնայած որ ունեինք, մենք էլ ունենք պահեր, նորավանքներ ուներ պահեր, բայց դա բավական չէր, թեկուզ պահեր ունենալը, որովհետև մեր խաղը երկրորդ խաղակեսում շատ վատն էր, շատ մեծ էր տարբերությունը, չնայած նրան, որ ես ֆուտբոլիստներին ընդմիշմանն ասացի, որ խաղը մենք չենք հաղթում և պետք է նույն կերպ շարունակենք լրիվ հակառակ պատկեր նեղավ։ Հարցեր կա՞ն։ Ում հետ նորավանքի։ Սխոր վիճակագրություն չի, որովհետև եթե ուշադիրեք, մեր թիմում խաղում են, կարելի ասել ՑՍԿ-ից հետո, որը նորմալ է, շատ երիտասարդ ֆուտբոլիստներ, շատ լավ ֆուտբոլիստներ, ինձ թվում է ձեզ ավելի շատ երևի թե որպես հայկական ֆուտբոլում մտածող մարդ, այդ դրական բաներն էլ տեսնեք, բայց նրանք ուժեղ են, որ խաղում են, նրանք այնպես չէ, որ խաղում են ուղղակի հայ, նրանք շատ ուժեղ ֆուտբոլիստներ են, բայց փորձը ինչ-որ միտեղ իրան ասում է, բայց նրանց չեն, ընդհանուր թիմի, և շատ դրական բաներ կա մեր խաղի մեջ, ուղղակի այսօր կրկնեմ, առաջին և երկրորդ խաղակեսերի մեջ մեծ էր տարբերությունը, այո, մենք նորավանքին հաղթել ենք, բայց անուններ չտանք թիմերի, քանի որ յուրաքանչյուր խաղ յուրովի է իրենով, և նորավանքն էլ եզրափակչում է, չմոռանանք հաղթելով ուժեղ մրցակիցների, և այո, այս խաղում, երկրորդ խաղակեսում մենք շատ վատ հանդիպում անցկացրեցինք։ Այն հարցեր։ Շնորհակալություն։